intervenir avant qu'il ne soit trop tard. Il faut qu'il y ait une conscience, quelque part, qui sonne l'alerte pour les opinions nationales menacées de cette gangrène progressive. Une conscience, quelque part, qui leur montre le péril. Une juridiction internationale au sein du Conseil de l'Europe. Un système de contrôle et de garantie, ce pourrait être cette conscience dont nous avons tous besoin. Ամեն տարի 10-ն հազարավոր մարդիկ դիմում են մարդու իրավունքների եվրոպական դատարան, քանի որ գտնում են, որ իրենց հիմնարար իրավունքները խախտվել են։ Իսկ ինչ է իրենից ներկայացնում այս դատարանը, որ արդեն կես դարից ավել հնարավորություն են ձեռում անհատներին պատասխանատվության ենթարկել պետություններին, և որի որոշումները կարող են ազդեցություն թողնել մեր ամենօրյա կյանքի վրա։ Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո 1949 թվականին մի շարք երկրներ համախմբեցին իրենց ուժերը և հիմնեցին Եվրոպայի խորհուրդը, որպեսի պաշտպանեն մարդու իրավունքները, ժողովրդավարությունն ու օրենքի ուժեղ Եվրոպայում։ Նրանք ընդունեցին մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիան, հիմնելով այդ ժամանակների համար մի եզակի համակարգ իր վերահսկող մեխանիզմով։ Ահա թե ինչպես ստեղծվեց դատարանը 1959 թվականին, ցուցադրելով անդամ երկրների տենչը այլևս երբեք ակնատես չլինել 20-րդ դարի կեսերին տեղի ունեցած վայրագություններին։ Իսկ սկզբանե 12, իսկ այժմ արդեն մոտ 50 երկիր են անդամակցում Եվրոխորհրդին։ Դատարանը գտնվում է Ստրասբուրգում։ Այն կազմված է Եվրոխորհրդի անդամ երկրները ներկայացնող դատավորներից։ Դատավորները, որ ընտրվում են Եվրոխորհրդի պարլամենտական ասամբլեայի կողմից, լիովին անկախ են և չեն ներկայացնում որևէ երկրի ազգային շահերը։ Նրանք քննում են գործերը քարտուղարության օգնությամբ, որը կազմված է անդամ երկրների ժամանած որակյալ աշխատողներից։ Օրական դատարանը ստանում է հարյուրավոր նամակներ և զանգեր։ Երբ հայցադիմումները հասնում են դատարան, դրանք դասակարգվում են և ուղարկվում քարտուղարության բաժիններ, որտեղ գրանցվում են դատավորների կողմից քննությանը ներկայացնելու համար։ Բոլոր որոշումները կայացվում են դատավորների կողմից, որոնք հանդես են գալիս տարբեր դատական միավորներով, որպես միանձնյա դատավոր, 3 դատավորներից կազմված հանձնաժողով, 7 դատավորներից կազմված պալատ կամ ամենակարևոր գործերի համար 17 դատավորներից կազմված մեծ պալատ։ Գործի վարույթը իրականացվում է գրավոր տեսքով, սակայն հազվադեպ դեպքերում դատարանը կարող է նաև հանրային լսումներ կազմակերպել, որոնք նկարահանվում են և կարող են դիտվել համացանցում։ Դատարանը տարեկան ազդեցիկ քանակով դիմումներ է ստանում, սակայն դրանց մեծամասնությունը մերժվում է ընդունելության փուլում, քանզի դրանք դատարան դիմելու պահանջներին չեն բավարարում։ Օրինակ, բողոքատուները նախապես չեն բարձրացնում այդ կանգատները իրենց երկրի դատարաններում։ Այդ պատճառով դատարանը աստեղության վճիռներ կայացնում է միայն փոքր քանակով դիմումների համար։ Այնուհետև այն որոշում է, թե արդյոք եղել է կոնվենցիայի խախտում, թե ոչ։ Այն կարող է նաև որոշել նշանակել ֆինանսական փոխհատուցում։ Իր հիմնման պահից ի վեր դատարանը քննել է 100 հազարավոր գործեր։ Մինչդեռ դա այդքան էլ զարմանալի չէ, եթե հաշվի առնենք, որ այս համակարգը տարածվում է մոտ 820 միլիոն մարդկանց վրա, որ ապրում են կոնվենցիան վավերացրած երկրների տարածքում և համարվում պոտենցիալ բողոքատուներ։ Իրականում պոտենցիալ բողոքատուների թիվը նույնիսկ ավելին է։ Ոչ եվրոպացիները, լինեն նրանք փախստականներ թե այլանդզինք, որոնք գտնվում են անդամ պետության իրավասության տակ, նույնպես պաշտպանված են կոնվենցիայով։ Օրինակ, դատարանը կոնվենցիայի խախտում է արձանագրել Իտալիայի կողմից սոմալացի և էրիտրացի քաղաքացիներին բռնի կերպով Լիբիա վերադարձնելու համար, որտեղից նրանք նավով հասել էին Եվրոպա։ Դատարանը գտել է, որ նրանց հայրենադարձությունը վերջիններիս անմարդկային վերաբերմունքի վտանգի առջև կկանգնեցներ։ Բացառիկ դեպքերում կոնվենցիայի դրույթները կարող են տարածվել Եվրոպայի սահմաններից դուրս։ Իրաքում բրիտանական ուժերի կողմից անվտանգության ապահովման գործողությունների ընթացքում տեղացիների մահացության դեպքերի գրանցումից հետո դատարանը Մեծ Բրիտանիայի կողմից կոնվենցիայի խախտում է արձանագրել։ Այն գտել է, որ Մեծ Բրիտանիան, որպես տարածաշրջանում անվտանգություն ապահովող գերեշխող ուժ, պետք է հետաքններ տեղացիների մահվան դեպքերը, որում բրիտանացի զինվորները մասնակցություն են ունեցել։ Այսպիսով պետությունը կարող է պատասխանատու լինել իր տարածքից դուրս կատարված դեպքերի համար։
Սակայն պետությունը կարող է նաև պատասխանատվություն կրել իր իրավասության տակ գտնվող տարածքում այլ պետության կողմից կատարված գործողությունների համար, եթե տեղյակ է եղել դրանց մասին։ Նման գործ է գրանցվել Մակեդոնիայի նախկին Հարավսլավական Հանրապետության դեմ, որտեղ դատարանը գտել է կոնվենցիայի խախտում, քանի որ ահաբեկչության մեջ կասկածվող անձը այդ պետության տարածքում խոշտանգումների է ենթարկվել կենտրոնական հետախուզության վարչության անդամների կողմից երկրի պետական պաշտոնյաների ներկայությամբ։ Կոնվենցիան բազմաթիվ իրավունքներ է պաշտպանում։ Ամենահիմնական իրավունքը կյանքի իրավունքն է, և մահապատիժն այլևս չի կիրառում Եվրոխորհրդի անդամ և ոչ մի երկրում։ Որոշ գործեր կապված են կոնֆլիկտային գոտում գտնվող բնակչության հետ առնչվող խնդիրներին։ Կան գործեր, որ կապված են պետության կողմից անհատների անբավարար պաշտպանության հետ։ Դատարանը խախտում է գտել Թուրքիայի կողմից կանանց հանդեպ կյանքի իրավունքի դրժման և խտրականության դրսևորման համար։ Տվյալ դեպքում տղամարդը իր կնոջ և զոքանչի հանդեպ պարբերաբար բռնություն է կիրառել, իսկ այնուհետև սպանել է զոքանչին։ Դատարանը որոշում է կայացրել նաև կյանքին վերջ դնելու զգայուն հարցի վերաբերյալ։ Ֆրանսիայի դեմ ուղղված մի գործում դատարանը գտել է, որ կոնվենցիայի դրույթները չեն խախտվի, եթե ֆրանսիական դատարանների կողմից ընդունված որոշմամբ անջատվի վեգետատիվ վիճակում գտնվող անձի արհեստական սնուցումն ու հիդրատացումը։ Մեկ այլ հիմնարար իրավունք է համարվում խոշտանգումների և անմարդկային կամ նվաստացնող վերաբերմունքի արգելումը։ Հունաստանի դեմ խախտում է գրանցվել Թուրքիայից անօրինական կերպով գաղթած անձի հանդեպ խոշտանգումների կիրառման համար։ Նա փորձել է նավով հասնել Իտալիա, միջդեռ եզերապահ պաշտոնյաները կանգնեցրել են նրան, որոնցից մեկն այնուհետև նրան ծեծի և սեռական բռնության է ենթարկել։ Մյուս կողմից տարբեր երկրների դեմ բերված մի շարք գործերում դատարանը արձանագրել է բանտախցերի գերբնակեցման և անմարդկային և նվաստացնող պայմանների հետ կապված խնդիրներ։ Սակայն դատարանում գործերի մեծամասնությունը վերաբերում է արդարացի դատաքննության իրավունքին, մասնավորապես դատաքննության տևողությանը։ Դատարանը հազարավոր գործեր է ստացել մարդկանցից, որոնք երբեմն իրենց երկրում ավելի քան 20 տարի սպասել են վերջնական վճռի կայացմանը։ Կան նաև շատ գործեր, կապված վերջնական վճռի չկատարման հետ։ Օրինակ, Անատոլի Բուրդովը, որն աշխատել էր Չեռնոբիլում ատոմային աղետից հետո, ստիպված է եղել սպասել մի քանի տարի, մինչև Ռուսաստանի իշխանությունները վճարեն նրան առողջության հետ կապված խնդիրների փոխհատուցման համար երկրի դատարանների կողմից հատկացված գումարը։ Ստրասբուրգի դատարանը սահմանել է, որ պետությունը չի կարող չիրականացնել դատական վճիռը, վերագրելով դա բյուջեի հետ կապված խնդիրներին։ Կոնվենցիայում սահմանված իրավունքներն ու ազատությունները շարադրված են ընդհանուր տերմիններով, իսկ դատարանը պետք է դրանք մեկնաբանի այսօրվա հասարակության տեսանկյունից, որպեսզի կոնվենցիան չդառնա մի փաստաթուղթ, որը չի համապատասխանում ժամանակակից խնդիրներին։ Օրինակ, դատարանը մի քանի գործերում համասեռամոլների հանդեպ խտրականության դրսևորման հետ կապված որոշումներ է ընդունել, որ առնչվում են համասեռամոլության օրինականացման, զինված ուժերի շարքերում համասեռամոլների ներկայության, նրանց շքերթների արգելման, ինչպես նաև նրանց քաղաքացիական կարգավիճակի կապակցությամբ։ Դատարանը հարկադրված է եղել նաև որոշում կայացնել շրջապատի հետ կապված խնդիրների վերաբերյալ։ Օրինակ, մի գործում, որի արդյունքում Իտալիայի դեմ որոշում է կայացվել, որը հանգեցրել է վտանգավոր արդյունաբերական գործարանի փակմանը, դատարանը գտել է, որ իշխանությունները չեն տեղեկացրել գործարանի մոտակայքում բնակվող մարդկանց առկա վտանգի կամ պատահարի դեպքում ձեռնարկվելի գործողությունների մասին, նույնիսկ երբ մի քանի անգամ պայթյուններ են տեղի ունեցել և գրանցվել են բազմաթիվ թունավորման դեպքեր։ Դատարանը նույնիսկ արդեն որոշումներ է կայացրել այնպիսի հարցերի վերաբերյալ, որոնք կոնվենցիան ընդունելու պահին չեն նախատեսվել, ինչպիսին են օրինակ նոր տեխնոլոգիաները։ Օրինակ, մի գործում դատարանը Թուրքիայի կողմից կոնվենցիայի խախտում է արձանագրել համացանցում ողջ Google-ի ծառայության մուտքը արգելելու համար։ Դատարանը սահմանել է, որ համացանցում նման սահմանափակումը խոսքի ազատության իրավունքի խախտում է հանդիսանում։ Որոշ գործեր, որոնցով զբաղվում է դատարանը, առնչվում են քաղաքական զգայուն հարցերի։ Մի այսպիսի օրինակ է Ուկրաինայի նախկին վարչապետ և երկրի հիմնական ընդդիմադիր կուսակցության առաջատար Յուլիա Տիմոշենկոյի կողմից հարուցված գործը։ Կառավարության փոփոխումից հետո նրան դատապարտել են իշխանության չարաշահման մեղադրանքով և ենթարկել նախադատական ազատազրկման։
Դատարանը գտել է, որ Տիկին Տիմոշենկոյի ազատազրկումը եղել է կամայական և անօրինական, որ այն պատշաճ կերպով չի հետաքնվել և դրդվել է ոչ թե նրա դեմ առաջադրված մեղադրանքներով, այլ ուրիշ պատճառներով։ Պատահում է նաև այնպես, որ որոշ գործեր հասարակության անդամների մոտ զգալի հակազդեցություն են առաջացնում։ Կոնվենցիայում սահմանված իրավունքները տարածվում են բոլորի վրա, ներառյալ նրանց, որ ծանր հանցագործություններ են կատարել։ Շատերի համար դժվար է սա հասկանալ։ Գերմանիայի դեմ ուղված մի գործում, որտեղ խախտում է արձանագրվել, դատարանը սահմանել է, որ անընդունելի է որևէ մեկին սպառնալ խոշտանգումներով, նույնիսկ եթե դրանից կախված է մեկ այլ մարդու կյանք։ Գերմանացի ոստիկանները սպառնացել են խոշտանգումների ենթարկել մի անձի, որն առևանգել և սպանել էր 11 տարեկան տղայի։ Նրանք այսպիսով ցանկացել են հարկադրել նրան բացահայտել զոհի գտնվելու վայրը, որն այդ պահին դեռ կենդանի էր համարվել։ Սրանք ընդամենը գործերի մի քանի օրինակներ են, դատարանը հազարավոր խախտումներ է գտել։ Իհարկե, դատարանը կարող է որոշել, որ պետությունը խախտում է կատարել, սակայն ո՞րն է այդ որոշման ազդեցությունը։ Հետևանքները շատ կարևոր են, քանի որ պետությունները պարտավորված են ենթարկվել իրենց վերաբերող վճիռներին և իրականացնել դրանց պահանջները։ Նախարարների կոմիտեն հանդիսանում է Եվրոխորհրդի գործադիր Մարմինը, որ հսկում է, որ պետությունները հարգեն դատարանի վճիռները և տվյալ խախտում ապագայում կանխելու նպատակով երկրում անհրաժեշտ ներքին լծակներ ստեղծեն։ Նախարարների կոմիտեն կազմված է Եվրոխորհրդի անդամ երկրների արտաքին գործոստնախարարներից կամ այդ երկրի մշտական ներկայացուցիչներից։ Կոմիտեն պարբերաբար հանդիպում է ստուգելու համար դատարանի վճիռների իրականացումը։ Գործերը չեն փակվում, քանի դեռ կոմիտեն չի բավարարվել տվյալ երկրի կողմից ձեռնարկված համապատասխան միջոցներից։ Ստրասբուրգում ընդունված վճիռները երկրների ազգային օրենսդրություններում բազմաթիվ փոփոխությունների են հանգեցրել, դրանով իսկ ազդելով բոլորի կյանքի վրա։ Դրանք նաև հնարավորություն են ընձեռում վերալսել անարդար կերպով դատապարտված անձանց դատական գործերը, սեփականատերերին վերադարձնել կամ գումարով փոխհատուցել իրենց բռնագրաված գույքը, փակել շրջապատ նախտոտող գործարանները, ազատ արձակել անօրինականորեն ազատազրկված անձանց։ Վերջին տարիներին մի քանի բարձրաստիճան համաժողովներում դատարանի ապագայի վերաբերյալ քննարկումների ժամանակ շեշտվում է պետություններին նախաձեռնության փոխանցման հարցը։ Ըստ այս սկզբունքի գործերը պետք է հասնեն դատարան միայն, երբ դիմողների հիմնարար իրավունքները չեն ճանաչվում երկրում։ Մինչդեռ դատարանը շարունակում է ստանալ մեծ քանակով կրկնվող միանման բողոքներ, քանի որ պետությունները չեն կիրառում կոնվենցիայի դրույթները կամ չեն գործարկում օրենսդրական միջոցներ ապահովելու համար մարդկանց իրավունքների պաշտպանությունը։ Դատարանի արդյունավետությունը բարձրացնելու համար մի շարք բարեփոխումներ են իրականացվել։ Այնուամենայնիվ, ի վերջո, կոնվենցիան իր կիրառությունը պետք է գտնի երկրների ներսում։ Կառավարությունները պետք է հոգ տանեն, որ կոնվենցիան հարգվի իրենց երկրներում։ Այնուհանդերձ, ավելի քան կես դար դատարանը շարունակում է ծառայել որպես Եվրոպայում մարդու իրավունքների պաշտպանության կառույց, միլիոնավոր մարդկանց համար հանդիսանալով դատական վերջին ատյան։